Պան Քոչարյան երեկ ազգային ժողովի պաշտպանության անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթմիստի օրակարգում մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցն էր, սակայն Հայաստան խմբակցությունը պաշտոնական գրությամբ չէր առաջադրել հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն 5-օրյա ժամկետում փաստորեն կհրավիրվի հանձնաժողովի նիստ և հարցը կստանա օրենսդրական լուծում։ Ինչ փոփոխությունների մասին է խոսքը և որքան ժամանակ հետո այս խնդիրը արդեն լուծված կլինի։ Ոչ մի փոփոխություն, փորձեմ, դուք գիտեք, որ արդեն 15-րդ անգամ 14 անգամ Հայաստան խմբակցությունը նույն թեկնածուներ ներկայացնում և բնականաբար մենք արդեն մեր բնականոն աշխատանքին զուգահեռ այնպես էր ստացել, որ երեքշաբթի օրերը հայտարարվել էին նույնիսկ օրացուցային ղազենյանական օրեր, բայց այս անգամ հանձնաժողովը չստացավ համապատասխան առաջարկը Հայաստան խմբակցության կողմից և բնականաբար կանոնակարգ օրենքը նման դեպքերում տալիս է իրավական նոր մեխանիզմներ և բնականաբար այդ մեխանիզմները, որովհետև սամարկան օրենքում հստակ պահանջ կա դրված, եթե դոնթի բանաձևով իրենց վերապահված թեկնածու իրենք չեն առաջադրում, ապա սամարկան օրենքը նաև տալիս է այլ լուծում, անցնում է այդ առաջարկը մեկ այլ խմբավորման։ Հիմա երեք արտահերթ նիստը տեղի չունեցավ առաջարկի բացակայության պատճառով, բայց երեք մի քիչ քաղաքական օրակարգը շենքում մի քիչ այլ էր, այդ իրողությունը հասանելի չդարձավ մեր հասարակությանը, որովհետև շատ լավ գիտեք, որ անընդհատ թեկուզ սոցիալական ցանցերում անընդհատ ուշադիր հետևում են վերջը այս շարունակությունը երբ ավարտվելու, որտեղ գիտեք, նաև կար օրենսդրական նախաձեռնություն ազգային ժողովի մեր գործընկերոջ կողմից, Վիլեն Գաբրելյանի կողմից, որը կարգավորում էր այդ իրավական բացը։ Բայց անգամ այդ Բայց հիմա բացի խնդիրը չէ, որովհետև ի տարբերություն իրավական կարգավորման պահանջների, Հայաստան խմբակցության քարտուղարը ինչ-որ հայտարարության տեքստ էր ուղարկել ինձ, իսկ դա որևէ ձև ձևաչափի մեջ չի տեղավորվում, այնտեղ հստակ կա, որտեղ նախկինում 14 անգամ ըստ օրենքի պահանջի իրենք նիստ են արել Հայաստան խմբակցությանը և ուղարկել են իրենց առաջարկը գրավոր ազգային ժողովի նախագահին, նա էլ ուղարկել է հանձնաժողով 5-օրվա ժամկետում ըստ գործող պահանջի նիստ ա եղել, քննարկվել ա, չի քննարկվել, քվեարկվել ա և այդպես շարունակ, մինչև որ հարցը ստանար իրավական լուծում, մինչև որ կամ նոր թեկնածու անեն, կամ պարոն Ղազինյանը կարող է և անցներ, այս անգամ դա չեղավ։ Հիմա իրենց հիմնադրությունը զրկվեց այլևս նոր թեկնածու առաջադրելու նարությունից Պան Քոչարյան։ Եթե սոնական օրենքը, կանոնակարգ օրենքը հստակ տալիս է իրավակարգավորում, ես դրամասին ասեցի, իրենք եթե չեն ներկայացրել թեկնածու, իսկ իրենք թեկնածու չեն ներկայացրել, այլ են քաղաքական հայտարարություն, իսկ քաղաքական հայտարարությունը իրավական ուժ չունի, ավտոմատ ըստ օրենքի արդեն այդ տեղը իրավասու է տնօրինել մեկ այլ խմբակցություն և 5-օրյա ժամկետում դուք կտեսնեք… Ոչ, դուք պարզապես կկարդակ օրենքը և կտեսնեք օրենքի պահանջը ինչպիսի հերթականություն է սահմանում, կտեսնենք։ Ես ասում եմ, որ դա դրա լուծումը կա և օրենքի պահանջով դրա լուծումը մենք պարտավոր ենք արդեն 5-օրյա ժամկետում տանք դրան լուծում։ Ես չգիտեմ լուծում կստանա թե չէ, բայց մենք արդեն ըստ այս տրամաբանության կունենանք նոր թեկնածու։ Պան Քոչարյան, կանք այն իրադարձություններին, որ ծավալվում են Հայաստանի շրջանը, մենք տեսնում ենք Ալիևի երեկվա հայտարարությունը միջանցքի վերաբերյալ վերջնագիրը ներկայացնում, ասում է Երևանից պահանջում է բացման ժամկետները նշել, այն ինչպես է գնահատում, որոնք պիտի լինեն Հայաստանի անելիքները, արդեն մեր Գրիգորյանը հավցազրույց է տվել և նշել, որ Հայաստանի համար անակնկալ են եղել Ալիևի այս վերջնագրով հայտարարությունները, որովհետև իրենց բանակցությունները, քննարկումները այդ արդյունքին ցույց տվել։ Իսկ կարծում եմ Ալիևի հայտարարությունները անակնկալ են նաև միջազգային հանրության համար, բայց նորություն չի, որ Ալիևը նմանատիպ հայտարարություններով միշտ աշկի է ընկել, բայց մենք պետք է շարժվենք Ալիևի հայտարարություններով, մենք պետք է շարժվենք մեր երկրի օրակարգով, մեր անվտանգային խնդիրների լուծմամբ, որի մեջ մեր զինված ուժերի օր առաջ ամրապնդումը և կառավարության ծրագիրը իրականություն դարձնելը պետք է լինի մեր հիմնական լուծվելիք խնդիրը։
Իսկ բնականաբար Ալիևի հայտարարություններին կլինեն նաև պատասխաններ, եթե պատասխաններ ուշացել են, կլինեն այլ ձևաչափով քննարկումներ, որովհետև Ալիևը միայնակ չի կարող նման հայտարարություններով հանդես գալ, որովհետև վերջինաշով տարածաշրջանը դա Ալիևի ցանկությունների բավարարման տիրույթ չի։ Միջազգային հարթակները հենց դրա համար են, որպեսզի կարգավորեն նման, ուրեմն անտրամաբանական նկարտումները։ Ստացվում է արդյոք, որ այսպիսի հայտարարություններով նա ընդհանրապես մերժում է այն ձևաչափը, որ ձևավորվել է մփոխ վարչապետի գլխավորությամբ։ Ես կարծում եմ Սոչի հանդիպման տրամաբանությունը այլ բաներ հուշում, բայց տարիներ շարունակ մենք առնչվել ենք նման, ուրեմն գործողությունների, նաև բանակցային գործընթացում Ղարաբաղի հարցի, երբ որ եկել են մի բանի, բայց ադրբեջանական կողմը լքել է, հա, առանց տեղակ պայելու Միսկի խմբի անդամ պետությունների ներկայացուցիչներին եւ անհետացել են, հա, որովհետեւ համաձայն չեն եղել, գտել են այդ բանը, բայց երբ որ հիմա հետպատերազմյան իներցիայի տրամաբանության շրջանակներում Ալիևը այսպես անդած շտապում ինչ-որ տեսակետներ, հա, պարտադրելու, հետևում երևի ունենալով, որ կարող է եւ աջակիցներ ունենա, բայց մենք պետք է շարժվենք այլ օրակարգով, այն ինչ որ հայտարարվել է Միջանսկի հետ կապված Հայաստանի իշխանությունները հայտարել են եւ հետամուտ են լինելու, որ Միջանսկի խնդիր գոյություն չունի բանակցային սեղանին, չի կարող լինել։ Պարոն Քոչարյան, ճանապարհների կոմունիկացիա խնդիր, այն ինչ որ դրված է իհարկե ապաշարժապակման խնդիրները, դրանք բանակցությունների սեղանի օրակարգային հարցերն են, որոնք քննարկվում են աշխատանքային խմբերում։ Հիմա այսօր այսպես կհայտարեն, վաղը մեկ այլ բան կհայտարեն, բայց այստեղ մենք պետք է շատ զգուշ լինենք, եւ որպեսզի Ալիևի ցանկությունները իրականություն չդառնա, մենք նախ մեր երկրի ներսում պետք է ամուր դիրքերով հանդես գանք բոլորս միասին, այսինքն ներքաղաքական լարվածություն կա, բայց այդ լարվածությունը չի վերածվում գործողությունների միջավայրի, բայց ամեն վարքյան դա կարող է փոխվել, բայց որպեսզի հակառակորդնել չկարողանա օգտվել այդ իրավիճակից, նախ մեր երկրի ներսում պետք է լինի կայուն վիճակ։ Ինքներդ է տեսնում եք, որ սահմանում վիճակը օգտագործում է քաղաքական նպատակներով Հայաստանի ներսում, կամ Հայաստանի ներսում արվում են գործողություններ, որը հետագայում բերում է սահմանային լարվածության, բայց որպեսզի այս ամենը չլինի, մենք անվտանգային հարցերում պետք է հանդես գանք մեկ օրակարգով, դա մեր երկրի անվտանգությունն է։ Պարոն Քոչարյան, ուզում եմ հենց այս կոնտեքստում անդրադառնալ երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի Telegram-յան ալիքներից մեկի գաղտնի նկարահանած տեսանյութին, իհարկե հետո ազգային ժողովը ամբողջական տեսանյութը հրապարակեց, որտեղ բառացի ասում եմ, այո, բնականաբար մենք այդ տղերքին հետ գերիների հետ կապված հետ ենք բերելու, դա չի քննարկում, բայց մենք չենք կարող ամբողջ Հայաստանը, Արցախը, ամբողջ հայությունը պատանդ դնենք։ Իսկ գիտեք, ովքեր են այդ գերիները, այդ են մարդիկ են, որոնք զենքը դրել եւ փախել են, մոլորվել են։ Ես աբարծը չեմ կարող ասել, իրենք զենքը դրել են եւ փախել են։ Ընդհանրապես ինչ եք դուք մտածում մեր գերիների հարցի հետ կապված։ Դա նույնիսկ քննարկելու թեմա չի, պետության պոզիտիվ պարտավորությունն է ամեն մի գերուն հետ վերադարձնելու խնդիրը լուծել։ Որևէ թե գերին մնում է գերեվարված, դա խոսում է պետության թուլության մասին, բայց որ գերիները բերելը ուրիշ խնդիր է, գերեվարման խնդիրները կարգավորելը, հասկանալը, ինչ պայմաններ ունի, այլը դա լրիվ այլ խնդիր է։ Հիմա այստեղ գաղտնի նկարահանումներով, հա, մտերմիկ ինչ-որ զրույցներով, ինչ-որ անձնական տեսակետ ասելը ոչ մի նշանակություն չի կարող ունենալ պետության գործողությունների հետ։ Պետությունը այս պահին էլ զբաղվում է գերիների հարցով, եւ այնուամենայնիվ շարունակաբար մենք արձանագրում ենք նաեւ հաջողություններ են առումը, որ վերջերս 10 հոգու այնուամենայնիվ գերեվարումից հետ եկավ։ Հիմա դա պետք է կատարվի աննկատ աշխատանքների արդյունքում եւ շատ համակարգված, որը տեղի է ունենում եւ որի մասին պետք է անդադ թմբկարել, անդադ հանձնաժողովի նիստեր հրավիրել եւ անդադ քննարկել, որ բերեք մի հատ տեղյակ պահեք, թե ինչ է կանոն։ Եթե չարվի, այդ ժամանակ ինքան տեսանելի է լինում, որ պետությունը ըստ էության ամբողջ աշխարհի առաջ ցույց է տալի իր թուլությունը, իսկ մենք թուլության ցույց տալու որևէ դրդապատճառ ոչ միայն չունենք, այլ ընդհակառակը մեր նպատակն է, որպեսզի մեր երկիրը, այդ պատերազմյան Հայաստանը կառավարության հաստատած ծրագրի շրջանակներում հանենք այս վիճակից եւ մտածենք ապագայի մասին։ Ինչ վերաբերվում է այս շահարկումներին, եթե նկատեցիք, փաստորեն այդ ձայնագրությունը մեր խորհրդանական ընդդիմության տրամադրության տակ իմ կարծիքով եղել է մի քիչ ավելի շուտ, որովհետև հենց որ
այդ ձայնագրությունը դեռ չհրապարակված, նաև հրատապ որպես հարց, նորից գերիների հարցով իրենք հրատապ լսումներ էին ցանկանում կազմակերպեին, ես տեսնում եմ ուղղակի որովհետև նախկինում, երբ որ այդ ձայնագրությունը չկար, իրենք իրենց հրավիրած հրատապ հարցի նիստին չմասնակցեցին, գնացին, հիմա եկան, հայտարարեցին, որ կա ձայնագրություն եւ էլի գնացին, բայց այն մարդիկ, որոնք հրավիրված էին, նրանք շատ իրավասու էին իրենց բարձրացած հարցերին պատասխանելու. Երեք պաշտոնյա են եկել, իհարկե իրենք ասում են թող գա Փաշինյանը, արտաքին գործերի նախարարը, պաշտոնության նախարարը, բայց եկել են մարդիկ, որոնք իրենց գործառույթների մեջ անմիջական գերիների հարցով զբաղվել են, թե միջազգային հարթակներում, թե ազգային ոստիկանության ծառայությունում, հա, եւ այդ պաշտոնյաների հետ մենք իհարկե այդ նիստը արեցինք, բայց իրենց բացակայության պայմաններում, այդ դեպքում ինչի համար էր իրենց հրավիրած հրատապ հարցի քննարկում, երբ որ իրենք պետք է գնային, ընդամենը հայտարարեին, որ այսպիսի ձայնագրություն կա, նշանակում որ ձայնագրությունը նախորոք ունեին եւ նիստ հրավիրել են, որ հայտարարեին եւ հանրայնացնեին այդ ձայնագրությունը, որը գաղտնի էր արված, եւ հələ հարցը ձայնագրությունը մոնտաժված է թե ոչ, այսինքն այստեղ պետք է նախուսումնասիրվի ձայնագրության բովանդակությունը, իսկ պարոն Սիմոնյան հայտարարեց, որ ինքը մոնտաժված է, թե ինչ է խոսել գերիների Լուրը դրված ամբողջական տարբերակը հիմա դա պետությունը, ցանկացած պետություն չի կարող չզբաղվի իր գերիների հարցով, որտեղ իրենք գերեվարվել են պատերազմի արդյունքում, եւ պետության եւ միջազգային հանրության խնդիրն է, եթե կան հրադադարի համապատասխան պայմանագիր, այնտեղ հստակ նշված է համապատասխան կետում, որ գերիները պետք է ամբողջապես հետ վերադարձվեն, որը Ադրբեջանը մինչ հիմա չի կատարել, եւ պետական ինստիտուտները, նաեւ անձնական համապատասխան կառույցները ամեն օր զբաղվում են այդ խնդրի լուծման հարցերով, որովհետեւ գալու է մի պահ, անպայման գերիների խնդիրը կլինի լուծված, նաեւ բոլոր պատերազմներում տարիներ շարունակ դրանք ձգձգող պրոցեսներ, դրանք քաղաքական խարարկումների եւ շահարկումների առարկային հաղթող կողմից, պարտվող կողմի վրա ճնշումներ գործադրելու, բայց մենք պետք է այդ հակարդի մեջ չընկնենք եւ պետք է թույլ չտանք, որպեսզի դա դառնա մեր երկրի ներսում անկայունության մի օջախ, որը հակառակորդը շատ ուշադիր հետևում է եւ կարողանում է օգտվել այդ իրավությունից։ Պետք է վայելնելու, փախնելու հետ կապած դրանք պետք է բոլորը ուսումնասիրվեն։ Զենքը վայր դնել, փախնել, դա բերում է նրան, որ երբ որ դու զենքը վայր ես դնում եւ հանձնվում ես, քո կողքում գտնվող դիրքերում թիկունքը բացվում է եւ այնտեղ մենք ունենում ենք կորուստներ։ Խոսքը հիմա դրա մասին չի, այսինքն այն խնդիրը, որ դրված է ռազմական, հա, առումով այդ խնդիրը ամեն մեկը պարտավոր է կատարի։ Կրիմ պատերազմների ժամանակ նաև գերի են ընկնում, երբ որ ալևս այլ խնդիր չկա, ինքը պաշտպանվելու կամ կրվելու հնարավորություն չկա, եւ գերի ընկնի, բայց պետքա այնպես չլինի, որ հակառակորդը միշտ այսպես հանգիստ գա քայլելով եւ ասի գնացեք, այլևս դուք այստեղ անելիք չունեք, եւ երբ որ վերջին գործողությունների ընթացքում, հա, մեր բանակը ստեյցիան առաջին անգամ նաև մեր ինքնիշխան տարածք մտած հակառակորդի ուժերին ուժով դիմակայեց, իհարկե եղան նաև գերեվարվածներ այդ գործողությունների ընթացքում, բայց նաև եղան կռիվներ, որտեղ հակառակորդը կրեց առաջին անգամ կորուստներ 44 օրյա պատերազմից հետո, եւ այստեղ արդեն մեր խնդիրն է բանակի կարողությունները, կառավարումը ինչ տեմպերով բարձրացնենք, որպեսզի կարողանանք հակառակորդին եւ նրա հակառակորդի լիզերին նման հայտարարություններով հանդես գալու հնարավորությունը զրկենք։ Պանկոցյան, քանի որ գերիների խնդրից ենք խոսում, քննադատում եմ իշխանությանը, ասում են մենք ինքնիշխան պետություն ենք, ինչու է Մուրատովը այդ գերիներին վերում տանում, ինչ է, որովհետև երաշխավորը հրադադարի ռեժիմի մեր ռազմական գործընկերն է, եւ Մուրադովը սովորական ռուսական զինվորական չինքը նաեւ պարտավոր է զբաղվի համապատասխան պայմանագրի տվյալ կետի իրականացման հարցերով։ Պան Քոչարյան, քանի որ խոս գնաց նաև երեք ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպի, փաստորեն մենք տեսանք, որ պատգամավորների օգնականներ սադրել են ծեծը, երբ ունենք արտաքին սադրել են այդ տեղ ունեցած միջադեպը, այ մենք ունենք արտաքին ճակատում լրջագույն մարտահրավերներ եւ պետության համար մեկ շենքում այսպիսի իրադարձություններ են կատարվում հայ հյուրանքների տեղատարափեր, եթե տեսանյութը նայել եք, սա ինչի դրսևորում է, նրանք արդեն շտապում են հայտարարել, որ 20 հոգով
փորձել են ծեծել, հրավիրել են սուրճի, սուրճը չեն տվել, փոխանցել են տվել։ Գիտեք, այդ բոլոր պատմությունները, ես չգիտեմ, սադրանքը որտեղից հասկացում, որտեղից ավարտվում, բայց ես գիտեմ ամենավտանգավոր սադրանքը, որ տեղի ունեցավ 20 թվականի նոյեմբերի 9-ի գիշերը։ Եվ այդ սադրանքը տեղի ունեցավ այս շենքում։ Եվ այդ սադրանքի պարզվում է մասնակիցներից, ամենակարևոր մասնակիցներից մեկը նաև երեկվա միջոցառումը միջադեպի մասնակիցն է եղել, կարծեմ Գերասիմ Վարդանյան, որը նաև նոյեմբերի 9-ին այս շենքում ուրեմն ամենաոչ միայն ակտիվ մասնակից է, նաև մասնակից է եղել Արադ Միրզոյանի ազգային ժողովի նախագահի մահապարտի գործողություններին։ Հիմա նաև քրեական գործ կա այդ աղությամբ, ես չեմ հասկանում, ազգային ժողովի աշխատակազմը, երբ որ աշխատանքին ընդունում, չեն ուսումնասիրում ընդհանրապես շենք, ովքեր են գալիս։ Եթե ներկայացնում են օգնականներ, փորձագետներ, բայց դրանք որ ներկայացնողները իրավասու են ներկայացնելու, բայց աշխատանքի ընդունելուց, որտեղ սա առաջնային մանդատ ունեցող պետական կառույցն է, եւ այստեղ նաեւ անվտանգության լրիվ այլ միջոցառումների նաեւ դաշտը, այստեղ նաեւ պետք է ուսումնասիրեն ամեն ինչ, որովհետեւ եթե դա այդպես է, նոյեմբերի 9-ին իրենք եկան, երբ որ պետական պահպանության ծառայությունը սահմաններում ծառայություն էր տանում, եւ կարողացան դարպասները բացեն եւ մտնեն եւ ավիրեն շենքը, եւ մանգան Արադ Միրզոյանի, նաեւ Նիկոլ Փաշինյանի ըստեյության փորձ էր կատարվում գլխատեր պետական ինստիտուտները, եւ ըստեյության քաոս առաջացել երկրի ներսում, ճանապարհ բացելով գուցե կոնկրետ հա մարդու համար, և բնականաբար այդ խնդիրը, երբ որ չկարողացան լուծեն, հիմա ընտրությունները արտահերտ ավարտվել են, բայց պարզվում է այս շենքում այլ ճանապարհով մտածները և քրեական օրենսգրքի հետ խնդիր ունեցող մարդիկ այսօր նաև շենքում այլ գործառույթներով ներկա են, և այստեղ սադրանքներ, ոչ սադրանքներ եղել է կռիվ, բնականաբար քրեական գործ է հարուցված, եւ այդ գործի շրջանակներում նաև իմ կողմից հիմա հնչեցված հարցերը պարտավոր է քնչական մարմինները միատ ուսումնասիրեն։ Ծանր հոդվածով մեղա դրանք ունեցող մարդիկ էստեղ փաստորեն կարող են ոչ միայն ազատ ելնել, ազատ ելնելու հարցի մի մասն է։ Ըստ էության գործ ունենք մի սադրանքի հետ, որը երեկվա ամբողջ օրակարգային, հա, տրամաբանությունից դուրս նաև լարվածության նոր օջախ ստեղծեց, եւ այսօր մենք հիմա էլ դուք այդ հարցը տալիս եք։ Երեք վերջը գերիների խնդիրներ, կռվի խնդիրներ, մեր սահմանների խնդիրներ, մենք վերջին չով ենք զբաղված։ Այս ամբողջը պետք է մի հատ դադարի ռեժիմի վերել, եւ ոնց որ թե կռիվը եղա, որպեսզի այսօր Հայաստան խմբակցության հայտարարությունը, սա ինչ հայտարարություն արեցին։ Շատ լավ է, արեցին հայտարարություն, եւ պետք է հետամուտ լինենք այդ հայտարարությունը, նաեւ պետք է վերաբերվի իրենց։ Ես չեմ ուզում մերոնց, ձերոնց, այս են հարցերն են, որ այս շենքում նման բաներ պետք է բացառվել, որպեսզի բացառվի շենքը պետք է կատարյալ ճիշտ կայուն, հա, աշխատանքային վիճակում լինի, եւ բացառվեն որևէ տեսակ խարդավանքներն ու գործողությունները։ Հայաստան դաշնքը իդեպ կասեցում էր մասնակցությունը միջազգային կազմակերպությունների աշխատանքներին, օգոստոս ամսին ձևավորվել է խորհրդարանը, նրանք ասում են, բայց իրենք պատվիրակություն պատգամավորները չեն մասնակցում, հա, այդ աշխատանքների պատվիրակությունների, եւ հիմա նրանց ոնց մեջ ընդգրկված են, չեն մասնակցել իրենք ընկերները, անազատության մեջ են, անարդարացիորեն նրանք հայտարություն են տարածել պան Քոչարյան, ինչպես է գնահատում միջազգային մարդակների նրանց… Վատ, այդպիսի նախադեպ երբեք չի եղել, երբեք, վերջ իրենք ընդդիմության դաշտում են տեղակայված, եւ եթե չեն մասնակցում, այդ դեպքում ընդդիմություն, որպես այդպեսին կարող են կարզանագրել, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում գոյություն չունի, այդ դեպքում իրենք ինչ ուժեր են, երբ որ այստեղ շատ են ասում, որ դուք վեր եք ասում ռևանշիստական ուժերի, ոնց որ թե իրենք ամեն օր իրենց գործողություններով ապացուցում են այդպիսին լինելու կամ այդպիսի տեսակետը կյանքի կոչվելու հնարավորությունը, իրենց պրոբլեմն է, ինչանշանում չենք մասնակցում, միջազգային հարթակը նա մեր երկրի համար ծառայող հարթակ պետք է հանդիսանա, նաև իրենց համար, բայց իրենք հիմա ասում են, գիտեք ինչ, մեր ընկերների վրա կան քրեական գործեր, այդ գործերը կարճեք ոնց որ թե, կամ երեկել ես կարդացի, որ շատերի գույքի վրա կալանք է դրված, եւ իրենց ընտանիքի անդամների, երբի անհանգստացած, որ այդ կալանքը, որ դրված է, նույն ճակատագրին առաջանալու, ինչպես նաեւ մի քանի այլ պաշտոնյաների, երբ որ ապօրինի գույքի խնդիրները սկսում են արդեն իրենց իրավական լուծումները ստանան, գուցե դրանով են անհանգստացած եւ քաղաքական շանտաժի լեզվով սկսում խոսել, եթե իրենք չեն մասնակցում նաեւ միջազգային հարթակներում, այդ դեպքում իրենք ինչ գործ ունեն ազգային ժողովում, ու այն մանդատը, որ ժողովուրդը տվել է իրեն, չմասնակցելու համար չի տվել, որպեսզի գան այստեղ աշխատեն, որպես ընդդիմություն,
բայց եթե տեսնում ենք որպես ընդդիմություն էլ իրենք չկան նույն մենք սկսեցինք մեր հարցազրույցը որ հայաստան խմբակցությունը իր գործառույթները այնուամենայնիվ միջև չի կատարում հիմա քաղաքական հայտարարություն են անում բայց դա իրավական որևէ գործընթացի հետ աղերս չունի հիմա եթե ամեն օր իրենք ասում են մենք այստեղ չկանք մենք այստեղ չկանք եկեք հրատապ հարցերով հարցեր քննարկենք ու իրենք հրատապ հարցը հայտարարում են ու գնում են Պարզապես իրենց պետք է այդ հարցի հրատապությունը գեներացնեն եւ ուղղատանեն դեպի փողոց բայց այդտեղ էլ հաջողություն չի լինի որովհետեւ արտահերթությունները նոր են ավարտվել եւ ես կարծում եմ մեր անելիքները կապված են թե հետպատերազմյան նաեւ արտահերթություններից հետո մեր ժողովրդի հիմնական մեսեջը որն է մեր ժողովուրդը ուզում է որպեսզի երկիրը, երբ որ հայտարել ենք, որ ունի ապագա, այդ ապագան տեսանելի լինի եւ որը մեկը չխանգարի այդ ապագայի կայացման արդյունքում։ Դեպի ընտրություններից 6 ամիս անց ստեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններում խոշոր համայնքներում մեկը մյուսի հետևից պարտվում է իշխանություն Պարոն Քոչարյան։ Լոժիկ ասում։ Իսկ որ հաղթումը հաղթելը որոշ համայնքներում, բայց ինչի՞ որոշ։ 36 համայնքից 24-ում հաղթելա։ Այդպես էր վիճակագրական տվյալները։ Հիմա իսկ քանիսում է հայ հեղափոխական դաշնակցություն հաղթել։ Հայաստան դաշինքով որպես իշխող ուժի ներկայացում։ Բայց այդպես էլ է լինում, բայց ինչ եք ասում։ Միայն պետք է իշխող ուժը հաղթեր, այդ նախկինում էր, երբ որ պարտադրում էին հաղթանակը։ Հիմա ընտրություն է։ Ընտրությունների ժամանակ հաջորդ ընտրություններում մրցակցությունը ավելի տեսանելի կլինի, թող մրցեն։ Նոր դեմքերի հայտ գան։ Վերջապես Հայաստանի Հանրապետությունը ունի իշխանություն, բայց լավ կլինի նաև ունենա ընդդիմություն։ Պարոն Քոչարյան, դեպ Հայաստան խմբակցության այսպես ղեկավար Ռոբերտ Քոչարյանը այսպես հա ասենք ասում է որ շաբաթը մեկ գրեթե հանդիպում է իր ներկայացուցիչներին եւ ասում է որ շատ կարճ ժամանակ է մնացել անընդհատ խոսում են երկրի առջև ծառացած խնդիրներից եւ որ շատ կարճ ժամանակ է այս իշխանության մնացել եւ ինչ է լինելու կարճ ժամանակից հետո ինչ է լինելու կարճ ժամանակից հետո ինչ է լինելու Ռոբերտ Քոչարյան ասում է ես գալու եմ Մենք հերացան գալու է Ռոբերտ Քոչարյանը, ինքը չգիտի որ իրեն մեր ժողովուրդը մերժել է մի քանի դարերի համար։ Որպես ոչ չի։ Կարճ ժամանակ, հա կարճ ժամանակ, ամեն ինչ անենք որ այդ ժամանակ ավելի կարճանա եւ ամեն ինչի մեջ էլ ինչ է մտնում։ Սադրանքներ, հրատապ հարցեր, սամանային լարվածություն, Ռոբերտ Քոչարյանը այդ հարցերի լուծման մեջ իր դերակատարումը ունի, գոնե գնա Ղարաբաղում, ապրի այդ ժողովրդի հետ։ Դրանով ինքը մի հատ ցույց կտա, որ իրոք Արցախը շատ արժեք է եղել իրենց համար, իրենց սերունդի համար։ Պատերազմի օրերին կարծեք թե այնտեղ էին։ Շատ կարճ ժամանակով։ Պարոն Քոչարյան, Միսկի խմբի համանախագահների հայտարարության մասին եմ ուզում հարցնել, առայժմ չի հրապարակվել։ Հա, մեկ էլ երեք, երեք էլ, հա, Ռոբերտ Քոչարյանի մասով։ Նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի եւ Ալևի երազների մասին երբ խոսում իր փաստաբանը։ Շատ դիպուկ մեր խմբակցության ղեկավար ասաց այդ երազները ոնց որ թե ուղիղ կապով տեղեկացնում են պարոն Ռոբերտ Քոչարյանին թե ալև ինչ երազներ է տեսնում այս ինչ հեքիաթներ եք պատմում Այսինքն հիշողությունը սրանց թվում է մեր ժողովրդի հիշողությունը շատ կարճ է այդպես չի ես ուզում եմ որպես իրոք մեր ժողովրդի հիշողության մի քիչ որպես մոռանանք այդ տարիների բանը եւ մտածենք իրոք ապագա դոկտոր Ռոբերտ Քոչարյանը անթադ իր երազում տեսնի որ վաղ ինքը գալու է իշխանության այդ վաղ անթադ ձգվելու է շատ տարիներ տասնյակ տարիներ եւ 101-ներ Պարոն Քոչարյան այսօր չի հրապարակվել ԱՀԿ Միսկի խմբի 3 համանախագահ երկրների փոխնախարարների հայտարարություն Արցախյան հակամարտության մասին դեկտեմբերի 2-ին Ստոկհոլմում ԱՀԿ նախարարական ժողովի կուլիսներում հայտարարել են Սերգեյ Լավրովը նա նշել է որ ընդունել են հայտարարություն ԱՀԿ-ի մակարդակով եւ որտեղ նշվում է Ռուսաստանի Դաշնության հատուկ միջնորդական դերը Ինչ հայտնի ձեզ այս հայտարարության հետ կապված բան չունեմ ես տեղեկացնելու, բայց կարող եմ ասել իմ տեսակետը, ինչ է նշանակում Ռուսաստանի հատուկ դերը։ Ռուսաստանի հատուկ դերը 20 թվականի նոյեմբերին հաստատվեց հրադադարի ռեժիմի հաստատումով։ Դա ինքան ակնհայտ է, որովհետև փորձ արվեց Ռուսաստանի առաջին քայլով, հետո Ֆրանսիա, հետո Ամերիկա, եւ վերջնաշով հրադադարի ռեժիմում Ռուսաստանը ունի շատ կարևոր դերակատարում, որը մինչև հիմա ինքը իրականացնում է։ Այ ուրիշ բան, որ դրան զուգահեռ մենք ունենք ժամանակ մեր զինված ուժերի կարողությունները եւ ապագան ճիշտ կառուցելու համար։